հաղթեց Արարատին կրկին Վահե Գևորգյանի գլխավորած թիմը տնային հանդիպում անցկացրեց, կա մեկնարկային սուլիչը այս խաղի, ավարտեմ միտքս ու անցնեմ միանգամից թիմերի կազմերի։ Սալեքյան։ Բկման է գրոյի փուլում։ Արարատի գլխավոր մարզիչը Կարեն Բարսեղյանը, նա էլ փոփոխություններ է կատարել, Արամ Ասլանյանը հնարավորություն հյուրերի համար։ Փակեց։ Գեղեցիկ էր։ Ու շարունակությունը ձախ եզրում ունի տարբերակ։ Բկման, բայց այստեղ էլ ապահում է, չկա։ Լավն է։ Խաղարկում է, հեռվից հարված և փորձում է հասնել Դավթյան։ Լավն էր խաղարկումը, լավն էր նաև հարվածը։ Հովհաննիսյան, փոխանցում այստեղ շատ վտանգավոր է աշխատում։ Նորից բարձրից փոխանցում, տուգանային հրապարակ, մի փոքր հեռաց պաշտպանը։ Բարձրից փոխանցում, տուգանային հրապարակ, Հանզոնգո կասեցնում է, շրջանցում է ու այլ նաև ցուցում տար Հանզոնգոյին մինչև վերջ։ Նախկին թիմակիցը Ալեքյանը գնդակը խլում է, հեռվից ևս մեկ փորձ Բենիկ Հովհաննիսյանից, Անդրադ խանցման պահին Հանզոնգոն ավելի հետ էր կանգնած, փոխում է գրողությունը։ Ալեքյան, նրա դիմաց Պետրոսյանն է, Ալեքյանը վտանգավոր էր, բայց խաղից փոխանցումը լավը չէր։ Ասկարյանի հակագրելու հնարավորություն Արարատի համար, փոխանցում տուգանային հրապարակ, հաղթանակ բկման ու 3 ոչ ոքի։ Փաստացի Արարատը վերջին շրջանում խնդիրներ ունի ԲԿՄ այդ ցավեճերում։ Ալեքյան, արված ու գոլ! Բայց չի տոնում Ալեքյանը խփած գնդակը։ Նախկին թիմի Կրմզյան, նա առաջացել է կենտրոն այստեղ, Նարեկ Հովհաննիսյանն է, վերջապես ստացվեց անցում Հովհաննիսյանի փորձից և գերազանց է, 1-1։ Ստացվեց վերջապես ԲԿՄ-ի ֆուտբոլիստների մոտ օգտագործել անհատական վարպետությունը և 1-2 րոպե նույնիսկ կարող է ավելացնել մրցարը, 2 գոլ և հետո մի քանի դադար եղավ։ Ղուկասյանն է, 1 րոպե ավելացրել մրցարը, այդ 1 րոպեն էլ ավարտվում է և հիմա կարելի է ավարտել նաև առաջին խաղակեսը։ Պետրոս Ալեքյանը բացեց հանդիպման հաշիվը, Դավիթ Հարությունյանն էլ տուգանային։ Շքեղ գոլի հեղինակ դարձավ։ Հիմա գրոհի հնարավորություն ունի Արարատը, գրոհներին կիսապաշտպանությունում աշխատում է նաև Դավիթ Հարությունյանը և ձախ եզրում արդեն վինգերի դիրքում Տիրոսյանն ու Մեսրոպ Ղազարյանն են։ Վառի մրցարներ Աշոտ Ղալթախչյան և Հարություն Համբարձումյան։ Սխալվեց Կարեն Հովակիմյանը, հետո էլ չհասցրին փակել, վտանգավոր է ու գոլ! 2-1։ Անձոնգոն վերջապես գոլի հեղինակ է դա։ Ակտիվացնում է խաղը Կարեն Բարսեղյան նաև հարձակման գծում։ Հիմա գնդակով հենց Մովսեսյանը արված ու փրկում է Բենիկ Հովհաննիսյան։ Փոխանցում Սարգսյանի հետ հասցրին աջ եզր Դավթյան փոխանցում ու ուշացավ։ Չէր նկատել թիկունքից եկող մրցակցին։ Մարցից փոխանցում տուգանային հրապարակ։ Պետրոսյանը ցատկեց, հեռացրեց գնդակը, նորից ուշադիր չէ պաշտպանություն։ Եվս մեկ փոխանցում, Ղազարյանը հեռացնում է գնդակը։ Նորից Բենիկ Հովհաննիսյան բարձրից փոխանցում տուգանային հրապարակ ու Ալաշկերտին, ոչ ոքին Գյումրի Շիրակի հետ էր տնային խաղում։ Անձոնգո Զաթարյանը եկան։ Ցակցի Տուգանային հրապարակ։ Անձոնգո կասեցրեց հարված։ Այն իրացնում է Հարությունյանը, վտանգավոր է այստեղ էլ։ Հասցնում։ Փոխանցում։ Հարված, բայց շատ վատ հարված։ Շատ արագ վերադարձնում է Արարատը գնդակը, Հովհաննիսյան անցավ այս անգամ փոխանցումը, Էդգար Մովսեսյան մտավ Տուգանային հրապարակ։ Կարճ փոխանցումները լավն էր, ի վերջո Դավիթ Դավթյանի ուղղությամբ եղավ փոխանցում, Դավթյան, Քարոյանը առաջինն է հասնում գնդակին ու նրա գործողությունից հետո ավարտվում է հանդիպումը 2-1 հաշվով Արարատը արտակնախաղում հաղթում է ԲԿՄ-ին, Պետրոս Ալեքյանը բացեց։